Parepte sirini hayrına gitsinler, aysor gışarına genk, az kadirutyan nütü. Himnagan orem bedutyun ıstelzvaz e, gorbetsi az kadirutyun ıne, gorbets ir kılkavor ne badaga. Aysinkin, askin der tarnal. Bidilla cogovurtin, hayrenikin, lezvi, գրոնքի, մշակույթի և սովորություններու, որբեցի այդ ժողովուրդը ադ հողադարածքի մեջ, իր հայրենիքի մեջ, իր գրոնքը տավանի, իր լոզուն կործած է, իր մշակույթը ուրջացն է, դարած է, ստեղծակործ է, և իր բաբենական սովորությունները շարունակ է. Ասկը կոյադև է, աս եղած է բեդության նպատակը։ Հիմա հարց գծակի, թե Հայաստանի անգախութենեն ետկը, ատ հայ ասկին դիրություն ուրին, գասկած է դի է, հավանապար ոչ, ինչու գծը։ Որովհետև Հայաստանի մեջ ստեղծվածավ ազատ անգախ հանրապետություն, 3 միլիոնի համար, կամ 3 ու գես, ինչ պատահեցա մյուս 7 միլիոնին, որ իր բաբենական հողի վրա չէր, ադիգա բետ եղած բետական քուրքրանք ունեցավ, ոչ, ոմանգսեն բետությունը կարողություն չուներ, բայց կրնարը ստեղծել ամբիցի ցանցը, որ սբյուրկ տարածված հայությունը գավվի իր հայրենիքին հետ սերդորեն, հարազատորեն, ոչ խորձ վարմունքով, ոչ արհամարհանքով և բետական պաշտոններում մեջ դեղաթրվեին գարող սբյուրկի անցի։ Այս գործունեությունը կատարվեցավ ոչ։ Ամեն անգամ, որ իրենց առաջարկվեցավ, որ սպիրկի կարողությունը բետական կառավարման ծառայեցնեն, կամ չլսեցին, կամ չլսելի դվին, կամ լսեցին և գործունեություն չէին։ Ասի գլխավոր պատճառը, որ Հայաստանը և Արցախը ներգաղթության մեջ են, եթե Հայաստանի կառավարությունը, բեդությունը ծ 32 տարի առաջ սպիրկի կարողականությունը ներբերեր Հայաստանին, ներգրավեր Հայաստանի գործունեության մեջ, իրենց պետ եղած դիվանագիտական, քաղաքական պաշտոններ դար, նախարարություններու մեջ պետ եղած իրենց կարողությունները կործացրեր, այսօր Հայաստան և Արցախ հաս վիճակի մեջ էին լար։ Այո, բիդի զրբարդեմ և թադաբարդեմ առաջին նահակահեմ մինչև ներկա վարչապետը, որովհետև մենք ազգայնորեն ամենամեծ գորուստը ունեցանք անցյալ 3-4 տարիներուն ցեղասպանությանն ի վեր։ 5000 երդասարտներ ինչու սովեցան, ով գրնային ձիպացատրել, ինչ արդարացում գա, ինչու համար սպյուրկը հայը, որ Ֆրանսայի մեջ, Լիբանանի մեջ, Ամերիկայի մեջ, Անգլիո մեջ, մեծ պաշտոններում մեջ է բետական, Հայաստանի կառավարության մեջ է, այդ պաշտոնները չի գնակրավել։ Հայաստանի սահմանադրության մեջ գրված է սպյուրքի հայերուն համար լեզվական աջակցություն տանի, բայց այդ սպյուրքը հայը Հայաստանի մեջ կընդունվի որպես Հայաստանի քաղաքացի համահավասար հայ, պետական ունենի ինչ իրավասություն ունի, ոչ մի,
Ես Հայաստան հաստատվեցա, որովհետև 30 տարի է գճանամ ազ պետության մեջ գործունեություն Հայաստանի։ Ամեն դեսակ արգելքներ եղած են, չեմ ուզել նշել։ Հիմա Հայաստան հաստատված եմ, երկկաղակացի, ազգանունս տարբեր քրված է, անունս տարբեր քրված է, երկկաղակացի, լավ, եթե ես հայ եմ, պետությունին ձգունդունի որպես հայ, այնտեղ մասնահատուկ թրություններ պիտի ստեղծե։ Գարկավիճակ պիտի ստեղծե ըսպիրկահային, որովհետև հայրենա զրկված է Թուրքիո գործադրած ցեղասպանության պատճառով։ Մենք արդաքաղթողներ չենք։ Հայաստանը հայը արդաքաղթած է, որովհետև մեկ կողմեն Ադրբեջանը, մյուս կողմեն Թուրքիան ճանաչած են խեղդել։ Ազատ հայը, որ բարեկեցիկ է իր երկրի մեջ, հազարային մեկ հատը իր երկրի գցք է, բայց ամբիցի վարչագարքեր ստեղծված են դնդեսական կամ այլ վիճակներու համար, որ հայը նախընտրած է իր բաբենական հայրենիքը ցկել և երթալ օտարության մեջ։ Եթե թում փույնիդ մեջ հանգիստ ես, ընտանիքդ հանգիստ է, հալածված չէ ներքսաբես, չէ հետապնդված ներքսաբես, չէ արհամարհված որպես անձ, իր բադիմն ու բարգեշտությունը պահած է, ատ հայը իր հայրենիքը չցիքեր, հայրենիքը ցին, որն է մեր հայրենիքը։ Ես որ ծնած եմ Հալեբ, իմ ծնը Թավարից է, բաբենական ծագումով մենք Գիլիգիա ենք, Գիլիգիան իմ հայրենիքս է, լավ, պատմական օրենալ, բայց բռնակրավված ու Թուրքիո կողմ է։ Ներկայիս ունինք մենք ջզմված, ձվեն-ձվեն եղած հողամասը, որ կգոչվի Հայաստան, 29,845 կիլոմետրով։ Բայց միջազգային օրենքը մեզ դրված է Միացյալ Հայաստանի հողատարածք, միջազգային օրեն 162,000 քառակուսի կիլոմետր։ Լևոն Դերբեդրոսյան 1951-ին, երբ որ անչադվեցավ սովետական միութենեն, հրճագեց, որ մեր հողատարածքը սովետական վարչարարական Հայաստանի սահմաններում մեջ պիտի լինի։ Սովետական վարչարարական հողատարածքը միջազգայիններով չէ ճանցված, անօրեն հողի վրա իր սահմանները կծելդված է և Վատիկան միջազգայիններով հրադարակած և հրճակած։ Ինչ իրավունք ունի Դերբեդրոսյանը մեր բաբենական հողերեն հրաժարելու։ Եթե մենք Հայաստանի քաղաքացի չենք որպես սփյուռքահայ, ինքը ինչ հրավասություն ունի իմ բաբերեն ժառանգած 162,000 քառակուսի կիլոմետրեն հրաժարի և ընդունի 29,830,000 քառակուսի կիլոմետրը։ Իրավասություն ունի? Ոչ։ Եթե իրավասություն չունի,
Ինչ իման վրա որոշում գարն է։ Ներգայից մենք ատրության մեջ ենք։ Պաշինյանը գցե Հայաստանի հողադարածքը 29.800 քառակուսի մետր է։ Ինքը գցե որ Դերբեդրոսյանը ընդունեցավ, Քոչարյանը ընդունեցավ, Սարգսյանը ընդունեցավ, ուրեմն ես էլ գնդունի։ Ուրեմն ինչ հրավ, հրաժարեցավ 7 շրջաններեն, հրաժարեցավ Թաշտային Ղարաբաղեն, հրաժարեցավ Նախիջևանեն, և առանց արդահայտվելու հրաժարեցավ Արեմտյան Հայաստանեն, 2 օր առաջ, Հերադեցիլի առջև գսե, մեր սահմանները Թուրքիոյ հետ անփոփոխ են, առաջին հանրապետությունների վեր ընդունված է, ուրեմն ես էլ ադոր կհետևի։ Այսինքն, հայոց ցեղասպանությամբ բանջված մեր հողադարածներեն ինքը գհրաժարի։ Արդյոք ադպիսի վարչապետը արժանի է Հայաստանի վարչապետ կոչվելու։ Մենք հայ ենք, կամ նվաստացած, բարդված, զիջող, բաբենական հողերեն հրաժարող, անցիկ, սողացող, ասկային արժանապատվությունը գործունեցած անցիկ ենք։ Բիդիսե, որ ներգայից Հայաստանի սահմանները աս հողադարածներու մեջ սահմանված են, բայց անվանապես մեր Հայաստանը 162.000 քառակուսի կիլոմետր է, և Արցախի ներգաթրությունը, որ ինքը ստեղծեց, ինքը ստեղծած է, պետք է միջազգային թադարան դանի, և անդեղը կարող անցիկ փաստաթուղթերով ավացուցեն, որ Դերբեդրոսյանը սխալած է, Սարգսյանը սխալած է, Քոչարյանը սխալած է, և Փաշինյանը սխալած է, Հայաստանի հողադարածքը դգդարացվի Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոնեն, Գարս, Արդահանեն, Իկթիրեն, Սյուրմալիեն, մինչև Գուր քեդի ափերը և Արաքս քեդը 162.000 քառակուսի կիլոմետր, ադե հայկական օրանեն փնավայրը մնացած հողադարածքը, ժամանակին 1919-ին հայկական պատվիրակությունը կբանչեր ավելի քան 200.000 քառակուսի կիլոմետր, վերջին զիջեցավ Գիլիգյան, բանչեց 7 նահանգներ, Սեպաստիա, Դիարբաքիր, Խարպերտ, Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, ամբողջությամբ նահանգները, ամբողջությամբ, բայց քանի որ աջ շրջանի հայերը ենթարկված էին հայոց ցեղասպանության, հայկական բնակչություն չէր մնացած, ուստի Միացյալ ազգերը Սևերի պայմանագրով սահմանվեցան 4 նահանգներում հողադարածքի վրա, և ամերիկյան կառավարության Ուդրո Վիլսոնին հանձնարարեցին, որ ինքը ձեռնարկե Օսմանյան կայսրության և Հայաստանի դրվելիք հողադարածքի արեմտյան սահմանը գցե։ Եվ Ուդրո Վիլսոն հանձնախումբ կրկեց 3 ամիս, ստուգեցին դեղապնակները,
Kedere, parçunkere, tebizov yelke, yevoroşetin hayerun hadgatsnel 104,000 karagusi kilometr. Yevador murhaga, gese murhaga, miças kaynuren jantvats, vaverakire, ir istorakrutyam, Ե միացյալ նահանգներում խոշոր գնիքով գնքեց, որը ասել է այդ օրվե, որ ստորակրված է և գնքված է, պետք է իրակործվի, անժամանցելի է և անարարալ գգելի։ Դեր Պետրոսյան, Քոչարյան, Սարգսյան չուզեցին պահանջադիրը լան։ Որովհետև չհավատացին, որ ադ հողերը կարելի է Թուրքիան առնել, նույնը կմտածեր Փաշինյանը. Թուն գրնաս, թադական վարույթն էլ հաղթել ադիգա, դիդուղոսը վերահաստատել քեզի անվանական գերվով ադ հողերը Հայաստանին կպատկանին. Թուրքը որ կրաված է, ամերիկյան կառավարության միջոցով բիդբարբե ադ հողերը, որոշ բանակցություններ անհրաժեշտ են, թուրքը քուրդը գուզեն հոմ մնալ ժամանակավոր, դուրքերը Հայաստանի կդրվի, թրքական կառավարությունը 1920-ի վեր իր շահույթները Հայաստանին կվերադարձնեն, հաղորդակցության ճամփաները կհանձնվին ամերիկյան կառավարության, երկաթուղակիցը նույնպես, և ապահովությունը, անվտանգությունը, երաշխավորը կխնդրենք, որ ամերիկյան կառավարությունը Այսպես մենք ունենանք 102,000 առաբել 29,800 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի ներգա հողադարածք միաժամանակ միջազգային թատարան երթեցվի Ադրբեջանի թեմ, որ գրաված է 7 չիրչանները, Թաշտային Արցախը, Ղարաբաղը, Արձվաշենը, Նախիջևանը փաստարկություններով գաբացուցվի, որ միջազգայինորեն ադ հողադարածվի անվանական դերը հայերն է։ Ուստի ադ հողադարածները եթե ամբողջովին չբարբեն, մեծ մասամբ գհանցնե անվանական գոչում Հայաստանին։ Այսինքն ինչ որ քյուրդ լեզգի ազերի գաբրինա թողերու վրա թողապրին, բայց դուրքը հարգը գբջարեն Հայաստանին։ Եթե մեկ մասը հողամասին գուզեն պահել, կպահել, բայց Իրանի հետ սահմանագից որևէ հողադարած իրենք պետք չէ պահեն։ Մենք ուրիշ կերպով այս հարցերը չենք կրնարլուծել, որովհետև Ադրբեջանը ռազմական կերպով զորավոր է, իրեն աջակից է Թուրքիան և Ռուսաստանը միաժամանակ, մենք միակ ելք ունենք միջազգային թատարան երթալ, որովհետև 1922-ի League of Nations-ի հայտարարության մեջ ադ հողադարածները հայերուն կպատկանեն։ Հիմա Հայաստանի պետությունը, ազգադիրություն և հայրենադիրություն կգործադրե ոչ հրաժարած է ադ հողերեն,
հրաժարածը նաև Արցախին, հանձնած է Ադրբեջանին և Ռուսին։ Ինչու՞։ Եթե ինքը չի գրնար Ղարաբաղել, պետք է պարգեշ տլա, ազնիվ լա, ազգացերը լա, հայրենանի վերը լա, հայանը վերը լա և հրաժարի հերանա, ասե ազ իմ գործը չէ, ավելի կարող անցի կան, որպեսի հայրենա դիրություն ունեն։ Ինչու համար Արցախը աս վիճակին պիտի թրվեր, բարդատրվեր, ամիսներով սովի և թշվակտության։ Այս չափ մենք անցյալ 50 տարվա մեջ խեղճություն չենք ունեցած։ Արժանապատվության նվաստություն գցկանք մենք, որովհետև Հայաստանի պետությունը ազգադիրություն չէ ըրած։ Եթե ուզած են էլ չէ գրծած, եթե չի գրնար են էլ պետ չէ ընե ևս նույն բաշտոնի վրա մնա։ Ազգային հիմնական սկզբունքներ են ասում։ Հայությունը մինակ Հայաստանի մեջ չէ, Հայության մեծ համացունությունը սպիրկի մեջ չէ, ատ սպիրկը հային դիրություն ունելու համար թուն արժանապատի պիտի լացկու երկրիդ մեջ, պիտի ցույց տաս, թե քո հայրենիքիդ մեջ արժանապատի միջավայրը ստեղծած ես, փարոյաբայես և նյութաբես, ամահովությունը ստեղծած ես, անվտանգությունը ստեղծած ես, և ոչ թե աս վիճակին ենթարկված ես։ Ելքը մեկ է, հայկական ներգաղթրության հարցերը, սահմաններու հարցը, Ղարաբաղի անլույց հարցը, Հայաստան-Թուրքիա հարցը, Հայաստան-Ադրբեջան սահմանի հարցը միջազգային թադարան պետք է դրվի։ Թող թադարան որոշե, միջազգային օրենքներու վրա հիմնված, թե Ադրբեջանը իրավունք ունի ատ ներկա բռնակրված հայկական հողերը բայելու, իրավունք ունի թաշտային Ղարաբաղը բահելու, իրավունք ունի ներխուժելու հայկական սահմանները։ Միջազգայինորեն մենք ունինք վավերագիր 1920-ին հայտարարված League of Nations-ի կողմէ, անդեցել ալիգա գնշանագե գույր տարնալ քույրավունքներ հետ հրաժարի։ Մենք Հայաստանի մեջ դեր պիտի գանգնենք ոչ միան արցախահայության, այլ սպիրկահայության, աս վարմունքով ներկա վարչագարկը գվանե հայությունը Հայաստանին, գհերացնի անունք, որ իսկական հայրենասեր են, լավագույն հայրենասերները եկած են Ղարաբաղեն։ Ղարաբաղը հայը գրնամսել իր պարպարով, գենցաղով, ապրելակերպով, նվիրումով լավագույն հայերեն եկած են։ Ինչու համար Հայաստանի պետությունը պիտի լքեզ անունք, պիտի ցկե անպաշտպան, հրաժարի իր քաղաքացիներին, Ղարաբաղի հայերը ամեն մեկը հայկական Հայաստանի Հանրապետության անցակիր ունին, ինչպես կրնա պետությունը
ըցել որ կացեք արամցին բանակցեցեք ադրբեջանի հետ անդրամապանական է անհերադես է հանցնողական է զիջողական է նման ընթացքով Հայաստան չի գերտվի այլ գկայքայվի ներգայից Հայաստանը գկայքայվի ներսեն եւ դուրսեն աս ընթացը պետք է թատրեցվի Հայաստանի բեդությունը գամին իր ընթացքը փոխի հայրենադրություն ունելով գամալ գցե գները գինցի սխալներ կործեցի ես կհերանամ ավելի կարող ունեմ ու բերեք ադե ճշմարիտ հայրենասեր հայի վարմունքը եւ ոչ թե մեծամուտությամբ ինքնավստահությամբ ավելի ճիշտ ինքնասիրությամբ աթորամոլությամբ քորոզությամբ պարամոլությամբ մնալ թիրքիմը որ իրեն հարմար չէ մենք հայերս աշխարհացրիվ ան ագնգալիք ունինք որ հայաստանի պետական անձիկ լուրջորեն մտածեն եւ գորոշեն թե իրենց ուղին սխալ է եւ պետք է ճշգրիտ ասկադիրության ջամփում մեջ դեավորվին որպեսի Հայաստանը բոլորին աշխարհացրիվ հայության հայրենիքը գոչվելեն ավելի նկատվի եւ իրակործվի ադ եմ մեր ուզածը ած խոսքերով այսօր գավարդեմ եւ գչարնոգեմ հաջորդանք